Duc miatel, parzadzain, parzabane, kirkozar, xantava, cani, noiemberi, inic, xat, vor nepaciada, vor minci, ais, pa, mei, arașnagica, ambuchtuțam, kaha, vor vașce, vor nendera paciarnele, ev, eglord, harcas, retora canci, vocel humora, pam, papiken, mei, tarața, șarjandum, haestani, hana, petuțuna, voroșum, lini, haucun, teleni, patere, asmșnuna, calucun. Սկսեմ վերջից, ցավոք սրտի, դա միայն Հայաստանի Հանրապետության որոշելիք չի, և գիտեք 2021 թվականից ի վեր, խորհրդարանական ընտրություններից ի վեր, մեր կառավարությունը որդեգրել է խաղաղության օրակարգը, և մենք ամեն ինչ անում ենք դիվանագիտական ասպարեզում, որպեսզի ունենանք խաղաղություն, բայց ինչպես նշեցիք, ցավոք դա միայն մեր որոշելիքը չէ. Եվ պաշտպանության նախարարությունը այստեղ ունի իր դերակատարումը, և բնականաբար խաղաղությունը նաև մեր ամուր լինելու հնարավորությունների մեջ է, և մենք ամեն ինչ անում ենք, որ օր առաջ մենք ավելի մարտունակ լինենք և պատրաստ լինենք պաշտպանել մեր երկրի սահմանները։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ես փակ քննարկման ժամանակ ներկայացրել եմ առաջնագծի փոփոխությունը կիլոմետրերով, թվականակով, աշխատանքի, կատարված աշխատանքի չափով, ծավալներով, ցավոք այն աշխատանքը կամ այն ակնկալիքը, իհարկե հիմա ես չեմ ուզում խոսեմ հին առաջնագծի մասին, նորի մասին, որը ոնց է կահավորված, փակ հատվածում հնարավորություն կտաք խոսեմ, բայց մի բան հստակ է, որ կառուցվել են հարյուրավոր կիլոմետրերով դաշտային ճանապարհներ, բարձրլեռնային ճանապարհներ, կառուցվել են հարյուրավոր հենակետեր, բայց նաև պիտի հիշենք, որ մենք ունեցել ենք նաև այս ընթացքում էսկալացիաներ ու առաջնագծի որոշակի ուղություններում ցավոք փոփոխություններ ոչ հոգուդ մեզ, և բնականաբար ժամանակ առ ժամանակ անհրաժեշտություն է առաջացել շեշտադրումը կատարել նոր առաջնագծի վրա, ինչը բացասաբար է անդրադարձել նաև ընդհանուր առաջնագծին, բայց այսօր այն հնարավորությունները ու այն ռեսուրսները, որ ներդրված են, ես կարծում եմ մենք էականորեն ի վիճակի ենք փոխելու թե առաջնագծի որակը և թե պատկերը ու ներկայացնել, որ ոչինչ արված չի, դա մեղմ ասած անպատասխանատու հայտարարություն է, բայց ես նորպես պաշտպանության նախարար, այո, պիտի խոստովանեմ, որ անելիք շատ կա, էական անելիք կա, ու որը մենք պատրաստվում ենք անել։ Պարոն Գաբրելյան, դուք շնորհակալություն ունեք։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես ձեր պատասխանը երկրորդում եմ ամբողջությամբ։ Ես ուրիշ հարց տամ, պարոն նախարար, տարածքային պաշտպանության համակարգի կոնցեպտի մասին խոսեցիք, խնդրում եմ մի հատ ներկայացրեք, ներկայումս ինչ փուլում ենք, ինչ խնդիրներ ունենք այդ համակարգը ամբողջությամբ ձևավորելու համար, և ազգային ժողովը և մենք պատգամավորներս ինչով կարող ենք աջակցել այդ կոնցեպտի զարգացման և կայացման համար։ Շատ լավ, շնորհակալություն, մենք այս մասով միմյանց հետ քննարկում, իրար հետ քննարկում ունենցել ենք, և ես ներկայացրել եմ, որ նախ ունենք գործող օրենք աշխարհազորի մասին, որը իր այսպես ասած ադապտացման փուլում է, այն իրականացվում է, զուգահեռ ունենք տարածքային պաշտպանության մասին ընդունած որոշում, բայց սա դեռևս չի ամբողջացնում մեր այն տեսլականը, որը ենթադրում է Հայաստանի Հանրապետության ողջ հնարավորություններն ու ռեսուրսները հավուր պատշաճին օգտագործելուն, և թե առկա հասարակական կազմակերպությունների, և թե այն միավորների, որոնք մի մասը որպես ենտուզիաստներ, մի մասը հայրենասիրական խմբակներ, որոնք այսօր առկա են, նաև հանդես են գալիս որպես առանձին հրաձգարաններ, այս ամենը պաշտպանության նախարարության հովանու ներքո վերցնելու համար մեր օրենսդրական որոշակի փոփոխություններ են պետք, որը մենք արդեն նախաձեռնել ենք, և քննարկումները սրա մանրամասնությունների շուրջ միայն կարող է մեզ օգնել և օր առաջ այն հարցնել իր կուլմինացիային։